Պարոն Շարմազանով, հրաժարականի հայտարարությունից հետո խոսվեց այն մասին, որ հանրապետականը քննարկում է, հենց այդ եմ հարցնում, նիստ քննարկել էր Սերժ Սարգսյանը կուսակցության ղեկավար Մարունի փոփոխության հարցը, հիմա օրակարգից ինչի դուրս եկավ այդ հարցը։ Որտեղ մենք դա այդ հարցը չենք քննարկում։ Այսինքն օրակարգից դուրս եկավ, թե ուղղակի այս նիստին չքննարկեցիք։ Առհասարակ օրակարգում նման հարց չկա։ Պարոն Շարմազանով, ի՞նչ է կարծում, Սերժ Սարգսյանը պետք է հիմա ուսակցության նախագահի պաշտոնը թողնի եւ ավելի երիտասարդ իր գործընկերներից որևէ մեկին։ Իմ կարծիքն է կարծում, ոչ։ Ինչու՞։ Բայց Սերժ ոչ, որտեղ մեր ուսակցության նախագահն է, մենք ենք ընտրել, համագումարն է ընտրել, ես ասել եմ, պարոն նախագահն ու եւ ասել եմ եւ անելիք։ Մենք բոլորս մի քաղաքական թիմ ենք, մենք չենք պայքարում որևէ մեկի դեմ։ Մենք պայքարը հանուն է, հանուն Արցախի եւ Հայաստանի պետական ու ազգային շահի։ Եթե Փաշինյանը պայքարում էր մեր դեմ, մենք իրա դեմ չենք պայքարում ուղիղ։ Մենք պայքարում ենք այն քաղաքականության դեմ, որը չի սպասարկում ըստ մեզ ամբողջությամբ Հայաստանի ու Արցախի անվտանգությունը, եւ բնականաբար քննադատում ենք ոչ թե անձերին, այլ քննադատում ենք քաղաքական գիծը, որի արդյունքում ոչ թե գոտկատեղից ներքև հարվածներ հասցնելն է, այլ որի արդյունքում քննադատությունը լսելի դարձնելն է, որպեսզի իշխանությունը, որը այո ամփորձը եւ որը այս 9 ամիսների ընթացքում կուտակել է բազմաթիվ սխալների պաշար, որպեսզի վերադառնա ճիշտուն։ Այսինքն Սերժ Սարգսյանը շարունակելու է հանրապետական կուսակցության ղեկավարությունը։ Բազմաման հարց չի եղել։